շատ հերատիտակ աղե ցելի գծի վրա առաջորդվանից մի հատ նաշնոյ վիդենիա է, չէ, նաշնոյ վիդենիա вообще չէ եղել, էլի ցեպլավիզորը դավում մի 10 օր հետո տիկոն, տիկոյի ինժեները Մոսկվայից ուղարկեցին։ Ահա, մենք չենք հատկացել, Ղարաբաղից ոչ մի բան չեն հատկացել։ Ստեղից առաջի անգամն էլ մեզ ասել են, որ ստեղից զենք զինամթերք ստանում են։ Գնալու ենք, որ Արցախից մեզ պետք է հատկացնեն կապի միջոցներ, ոչ մի բան չեն հատկացրել մեզ։ Կապի միջոց չենք ունեցել մենք, որ իրար հետ կապի մեջ։ Դե այնտեղից պետք է ապահովեն, այդ արդեն հրամանատարությունն է, էլի կասի ձեր արցախին կպատասխանի ավելի ստույգ, բայց փաստը մնում է այն, որ մենք չենք ունեցել կապի միջոցներ, տեսանելիության սարքեր, ապահովված չենք եղել առաջին անգամը։ Այդ բայց որը մեզ տեղից զինել են նորմալ, ինչ որ պետք է եղել, զրահաբաշկոններ, սաղավարտներ, զենք, զինամթերք տվել են մեզ, որ մյուսը պետք է Արցախից ստանանք արդեն կապի միջոցներ եւ տեսանելիության սարքեր, Արցախից մեզ չեն տվել։ Մա շատ հարցեր կա, որ պետք է բարձրաձայնվի, որովհետեւ մենք պարտված չենք, էլի մեզ դավաճանեն են մատնը, էլի։ Մենք ասենք մի քայլ անգամ հետ չենք դրել, այստեղից ոչ մեկ մի քայլ անգամ հետ չի դրել, ուղղակի որ այդ պայմանագրով նշված է եղել, որ Լաչինը եւս տրվելու է իրանց, դրա համար մենք թողի հետ ենք իջել այդ խնդիրը։ Մենք մեզ ունեցեք կազմակերպված եղե, մենք մեզնով։ Մեր հետ ոչ մի հատ բայվոյ օֆիցեր չի եղել։ Մարտական ոչ մի հատ օֆիցեր չի եղել։ Ոչ մի կրվի ժամանակ մեր հետ ոչ մի հատ օֆիցեր չի եղել։ Սա բոլորի ժամանակ մենք ենք մեզնով արել։ Ու մենք ենք մեզնով արել, որ ոչ մեկ էլ չփախավ մեր մոտից։ Բարիս բունի մաստով ոչ մեկ չփախավ։ Հա, իրոք ասեն գտել դեպքը։ Ոչ մեկ չփախավ։ Մնացած բոլոր տեղերից եղել են արձանագրվել են այդտեղ, բայց բացի այդ մեր մոտից։ Ու էդի շնորհիվ մեզի, ոչ թե մենք մեզնով ընենց ենք կազմակերպել, որ ոչ մեկ չփախավ։ Ոչ մեկը թողա հիմա մեր հրամանատարակազմից ասի, ես եմ կազմակերպել։ Անձամբ թողա իմ դեմը կանգնի, ասի, ես եմ կազմակերպել։ Հիմա հակառակը գալի ասում են 64 հոգի ենք վերջում դարը, գալի ասում են բանը 2500 հոգի ձորի մեջ հավաքվել են, հարցակվելու են ձեր վրա։ Ինչ էին գալի մեզի դես բան ասում, որ փախն էինք։ Ո՞նքն էին ասողները։ Դե մեր հրամանատարակազմը։ Սա 61-ի հավաքվում է։ Սա 2500 հոգի, ով հասկացել են, էլի որ ինչ-որ բան չկան մեն, բայց մենք 2500 հոգի, որ փախն էինք։ Բայց մենք չենք փախել, հլա հակառակը իրանց ասելու վախ, մենք հարցակվել ենք իրանց վրա։ Իրանց ասած այդ 2500 հոգին, որ ձորում են, մենք հարցակվել ենք ձորի վրա։ Գիտեք ինչով ենք հարցակվել, գիտեք ինչով, գրանատամյոտ, որ ասեշկա տվես, չկրակես, պուլիմյոտ, որ չկրակես։ Հա, Մադագասկարում ավելի շատ այնտենց բաներ էին, զրույցներ էին լինում, այնտենց զորքի մեջից կային մարդիկ, սադրիչներ կոնկրետ, որ պրովոկացիա էին անում, գալի ասում էին, ես հողերը ծախած ա, տղեկ, ինչի համար եք կռվում, բան, բայց դե մենք ո՞ չենք տրվելու այդ ամսին։ Ես էլ ասում։ Հա, գալի ասում։ Ես հենց եմ ես անունը չեմ տալի, ով էր գալի ասում։ Ինչի՞ չեք միջացնում անունը։ Կասեմ, որ գալի զորքին ինա դու վախցնում էին, բան էին անում։ Ես հենց առաջ օրվանից եմ հրամանատարակազմի հետ միշտ կոնֆլիկտի մեջ եմ եղել, հենց դրա համար։ Դե սա, էլի, սա ով ընդ է եղել, արեք շանվանակ անունները չտամ, էլի հիմա։ Ես հրամանատար ընդ չեմ գտնում, որ չեմ ունեցել, անձամբ ես տենց եմ գտնում, որ չեմ ունեցել։ Այսինքն դες ո՞վ է ընդհանուր հրամաններ տվել, որ ասում եք հրամանատար։ Ոչ մեկ։ Իրոք ոչ մեկ, հա, հա, հա։ Հա, իրոք հա։ Այդ դեպքում ձեզ ո՞վ է տվյալ մեկ փոխանցում, որ ձեր որ կողմում ինչ դրություն ունի։ Ոչ մեկ, մեզի տարել են զորի վրա, ճիշտն ասեմ, տարել են զորի վրա, քրլուն լապատկեքը տվել են, ասեմ փոս փորեք, որ չմեռնեք։ Փոսը փորում էինք, գալի ասում են, էսի սխալ եք փորեք, գնացեք, արդեն դառել են գերեզմանա փոս փորողներ։ Ստե սխալ եք փորել, ընդե փորեք։ 5-ից 10 մետր են կոմ փորեք, բան, ասես, ասենք մեր մեջ ոչ մի բայվոյ օֆիցեր չի եղել, ասենք մեկը տաքսիստ, մեկը էլեկտրիկ, մեկը պլոտնիկ, ոչ մեկ, ասենք մի հատ մարտական, որ ոչ մեկ կրվի մասնակից չի եղել մեր մեջ։ Մենա գալի ասում էին, «Էս ուր եք եկել, մսաղացի բերան են գրկել»։ Այնքան են մեզի ասել, որ մենք փախնեինք։ Ու ես հաստատ ասում մեր ցուցակները կամ զովաս այս դեմի օրը, կամ զովասների մեջ են գցել կամ անհետ կորածների մեջ, մինչև հիմա բա 350 հոգու ոչ մի զորամասի մեջ, այնքան անլուրջ մարդիկ են իրանք, որ մինչև հիմա այս 2 ամիսը շուխուր են կանում։ Կոնե մի հատ ինչ որ զորամասի վրա կցեք, ասեք թե կցված է, էլի։